Մեր բոլորի սիրելի Շիրվանյան երիտասարդական կենտրոնն արդեն 9 տարեկան է։ Այս 9 տարիների ընթացքում մենք անցել ենք բազմաթիվ դժվարությունների միջով։ Ունեցել ենք նաև մեծ ձեռքբերումներ և հաջողություններ։ Մեր հաջողությունների մասին խոսում են այն սերունդները, որոնք անցել են Շիրվանյան երիտասարդական կենտրոնի գաղափարական դպրոցի միջոցով և դեռ անցնում են։ Մեր ընտանիքը տարեցտարի ընդլայնվում է։ Եվ այսօր մեր Շիրվանյան ընտանիքի անդամները կշնորհավորեն սիրելի Շիրվանյանի 9-ամյակի առթիվ և կխոսեն նաև կենտրոնի ձեռքբերումների և հաջողությունների մասին։ Ես Փառանձեմն եմ։ 17 տարեկան էի, երբ առաջին անգամ եկա Շիրվանյան երիտասարդական կենտրոն։ Եղել եմ կրթաթոշակի շահառու, ՀՅԴ ՀԵՄ-ական։ Իսկ հիմա Շիրվանյան երիտասարդական կենտրոնի աշխատակից եմ։ Շնորհավոր ծնունդդ, մեր սրտի Շիրվանյան։ Ցանկանում եմ, որ միշտ շրջապատված լինես գաղափարակից ու հայրենասեր երիտասարդներով։ Շնորհավոր ծնունդդ, ԱՄՆ ազգային երիտասարդական կենտրոն։ Ցանկանում եմ, որ դեռ երկար տարիներ համախմբես մեր ազգային երիտասարդներին նույն գաղափարի շուրջ։ Ինչպես հիշում եք, Շիրվանյան երիտասարդական կենտրոնը հիմնադրվել է 2016 թվականի հուլիսին Հայ հեղափոխական դաշնակցության Արևմտյան Ամերիկայի «Մենք ենք Գյումրին» հանձնախմբի կողմից։ Բացման օրից ի վեր կենտրոնը ծառայել է որպես հանգույց Գյումրիի երիտասարդների և պատանիների համար, որտեղ նրանք անցկացնում են մի շարք անվճար դասընթացներ։ 9 տարիների ընթացքում կենտրոնում իրականացվել է տարաբնույթ դասընթացներ, ներառյալ անգլերենի, ռուսերենի, նկարչության, ազգային պարի, մաթեմատիկայի, հայոց պատմության, համակարգչային հմտությունների զարգացման, ռոբոտաշինության, ընթերցանության, կիթառի և այլ դասընթացներ։ Տարվա կտրվածքով կենտրոնի դասընթացներին մասնակցում էին 500 և ավելի պատանիներ, իսկ այս տարի ամառից 2025 թվականի ճամբարը գերազանցեց նախորդներին և ունեցավ ավելի քան 270 սաներ։ Որպես «Մենք ենք Գյումրին» ծրագրի մեկ այլ բաղադրիչ հանդես է գալիս Մինա Շիրվանյան անվանական կրթաթոշակը, որը նախատեսված է Շիրակի մարզի ուսանողների համար, որպեսզի ուսանողները իրենց կրթությունը շարունակեն իրենց իսկ բնակավայրում։ 9 տարիների ընթացքում Մինա Շիրվանյան անվանական կրթաթոշակի շահառու հանդես է եկել 70 ուսանող։ Այս տարի նույնպես 25 ուսանող հնարավորություն կունենա ստանալ Մինա Շիրվանյան անվանական կրթաթոշակ։ Ներկա դրությամբ ծրագրի շրջանակներում ունենք 25 շահառու, ինչպես նաև 40 և ավելի երիտասարդներ, ովքեր կենտրոնում իրականացնում են կամավորական աշխատանքներ կրթաթոշակի ծրագրից դուրս։ Այս 9 տարիների ընթացքում Շիրվանյան երիտասարդական կենտրոնը կազմակերպել է բազմաթիվ մշակութային ու կրթական միջոցառումներ ու քննարկումներ համագործակից կառույցների հետ։ Այդպիսի կազմակերպություններից են «Դեպի Հայք» հիմնադրամը, Ինժեներ Արմենիան, Հայ հեղափոխական դաշնակցության երիտասարդական միությունը և Հայաստանի պատանեկան կազմակերպությունը։ Հայ սկաուտական միությունը, Հայ օգնության միությունը, Համազգային հայ կրթական և մշակութային Գյումրու և Արցախի գրասենյակները, Նոր թռչնոց բույն հասարակական կազմակերպությունը, Հայ կրթական հիմնարկությունը, ՀՅԴ Նիկոլ Աղբալյան ուսանողական միություն, ՀՅԴ Արևմտյան Ամերիկայի ուսանողական միությունը և մի շարք այլ կազմակերպություններ։ Շնորհավոր ծնունդդ, մեր սիրելի Շիրվանյան։